Շուրջ 75 տարվա պատմություն ունեցող Երևանի կենդանաբանական այգին իր հերթական տարեշրջանը սկսում է հիմնանորոգված ու բոլորովին նոր հարմարություններով։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը սա լավագույն նվերն է մանուկներին։ Ավելի քան 7 տասնամյակ Երևանի կենդանաբանական այգու տարեշրջանի մեկնարկի օրն առավել քան սպասված է։ Առանձնակի օր, երբ այգին ավելի մարդաշատ է, Երուսեռն էլ սովորականից աշխույժ ու տրամադրող։ Հունիսի 1-ին դսրերի և թորնիկների հետ միասին կենդանաբանական այգի էր այցելել նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի ուղեկցությամբ Հանրապետության նախագահը շրջեց այգում, ծանոթացավ 2013-2015 թվականների այգու վերանորոգման և զարգացման ծրագրով իրականացված մեծածավալ աշխատանքներին։ Երևանի կենդանաբանական այգին առավել հարմարավետ ու բարեկարգ դարձնելու քաղաքապետ Տարոն Մարգարյանի մոտեցումը դարձավ զարգացման ծրագիր ու կյանքի կոչվելով նոր շունչ հաղորդեց երևանյան սիրված հանգստի այս գոտում։ Հատկանշական է, որ նմանատիպ լայնածավալ աշխատանքներ այգում չեր կատարվել հիմնադրման օրվանից։ Այդքան աշխատանքը ոնց են կատարել զարմանում ողակեր։ Շատ շնորհակալություն այսպիսի գործի համար։ Հագին փոփոխություններ կա, շատ հիացած ենք։ Մեր բանիկներին հրել ենք, ցույց տանք, շատ ուրախ ենք, միշտ էս մաքուր, ակուրատն է լինի։ Վերանորոգել են, շատ գեղեցիկ է, շատ, շատ սիրուն է։ Ճիշտ ասած, եղել եմ եվրոպական շատ գազանանոցներում, կարող եմ ասել, ոչինչով չզիջում։ Շատ լավն է, շատ մեծ փոփոխություն կա։ Կարող ենք բոլոր հյուրերին հպարտությամբ բերել այստեղ որպես տեսարժան վայր Երևանի։ Շատ հիացած ենք, շատ ընտիրեր, նախանցյալ տարի եկել էինք ուրիշ էր, այս տարի ուրիշ է։ Շատ գեղեցիկ է, շատ, ոչ պրեկրաս, մի ոչ պանրայուս։ Այգում իրականացվող ծրագրի ողջ ընթացքը գտնվել է քաղաքապետ Տարոն Մարգարյանի մշտական հսկողության ներքո։ Աշխատանքային շրջայցերի շրջանակում քաղաքապետը հենց տեղում է ծանոթացել վերակառուցման աշխատանքներին։ Համալիր բարեկարգման ծրագրի շրջանակում աշխատանքներ են տարվել բոլոր ուղություններով։ Ենթակառուցվածքների արդիականացմանը զուգահեռ նորացվել, ինչպես նաև նոր ազատավանդակներով է համալրվել այգին։ Եվ որ կարևոր է, ընդլայնվել է հանգստի գոտու նպատակային տնորին ողջ տարածքը։ Եթե նախկինում այգու 34 հեկտար տարածքից միայն 7 հեկտարն էր տնորինվում որպես կենդանաբնակ տարածք, ապա այսօր 16 հեկտարն է այդպիսին։ Ուզում եմ շնորհավորել բոլոր երեխաներին, ցանկանալ իրենց կյանքում լավ մանկություն և մի ժպիտ լինի, իսկ ինչ մնում է կենդանաբանական այգում, դեռ մենք 2 տարի առաջ հայտարարել ենք, որ մեծ ծրագիր ենք իրականացնելու կենդանաբանական այգում, և 2 փուլեր ենք բաժանելու այս ծրագիրը։ Այսօր կարող ենք ասել, որ առաջի փուլը ամբողջությամբ ավարտել ենք, շատ մեծ խնդիր լուծվեց կենդանաբանական այգու համար, ունեցանք զոոկլինիկա, որը թե Հայաստանում, թե Երևան քաղաքում առաջինն է, և սա հնարավորություն է տալիս այս կառուցած, վերակառուցած կենդանաբանական այգու զոոկլինիկա ունենալով, նաև մենք համագործակցենք միջազգային շատ կենդանաբանական այգիների հետ, և այդ համագործակցության արդյունքում մենք արդեն նոր կենդանիներ ձեռք բերենք և կհարստացնենք մեր կենդանաբանական այգին։ Իսկ ինչ մնում է Երևանին, ինչ կտա, Երևան քաղաքում ինչ կատարում ենք երևանցիների համար ենք կատարում և Երևանի հյուրերի համար, սա նաև ևս մեկ այցեքարտ կլինի և կենդանաբանական այգին ոչ միայն պետք է ծառայի մեր երեխաների համար, նաև մեծահասակների համար հանգստի գոտի ունենա, քանի որ նաև ստեղծել ենք հանրային այգի, որը կենդանաբանական այգու մուտքը ամբողջությամբ հանրային է և վճարովի չի, կենդանաբանական այգու
Կեսից հետո է վճարովին, որը կենթայիներին դիտելու համար եւ հետագայում մեր ծրագրերը կներկայացնենք մեր հանրությանը եւ 16 թվականին կսկսենք երկրորդ փուլը։ Փորձենք 17 թվականին ավարտել ամբողջությամբ կենթանաբանական այգու կառուցումը եւ կենթանաբանական այգին եւս կրկնապատկվի իր նաեւ կենթայիների տեսակներով։ Նոր մոտեցում, նոր շունչ, ժամանակակից լուսավորություն, նոր ազատավանդակներ, յուրօրինակ կղզի, ձիարշավարան ու հարմարավետ խաղահրապարակներ, այդ թվում նաև հենաշարժողական խնդիրներ ունեցող փոքրիկների համար։ Մանկանշնչով Արլեցուն այգում ժպիտների պակաս չկար, ինչը մեկ անգամ ևս փաստում է, որ սպասված այս ծրագիրն իսկապես հաջողված է։ Մաքուր է, գեղեցիկ է, առաջվանը շատ լավ է հիմա։ Ես ավանեցի ամենաշատը եղնիկներին, շատ գեղեցիկա, մեկ էլ ավանեցի կրյաներն ու արջուկները։ Արդեն մայրիկի սկասեմ ինձ հաճախբերի։ Շատ ուրախ է աշնում։ Համ կենթանիներն է։ Մենք անցյալ տարին ենք հաճախի, բայց այս տարի լրի փոփոխված է։ Բավականին գեղեցկացել է, բավականին հաճելի էր, մաքուր։ Երբ փոքր ժամանակ ես եկա, այդքան հետաքրքիր չէր, ինչպես հիմա։ Հաճախակի կայցել ենք բալիկները, որ օգտվեն այդ հաճույքից։ Ամենալավ տեղը գազանանոցն է։ Այգու վերանորոգման ծրագրով 2013 թվականից սկսած կատարվել են շուրջ 1 միլիարդ դրամի շինարական եւ դիզայներական լուծումներով աշխատանքներ։ Զարգացման այս ծրագիրն առաջիկա տարիներին եւս լինելու է շարունակական։ Արդյունքում այգին կդառնա ոչ միայն տարածաշրջանի առաջատարն ու միակը, այլև կդառնա աշխարհի տարբեր երկրների համապատասխան նշանակության այգիների եւ կենդանիների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների ու միությունների հետ փոխշահապետ համագործակցող ժամանակակից մասնագիտական կենտրոն։